որ տանը նստած էի, Տիրոջ փառքի համար եմ այս վկայությունը տալիս, տանը նստած էի, ու սենց որոշեցի դուրս գամ, բան ունեի առնելու դրսից, իրիկունը 8 ժամ էր, որ հետ էի գալիս, տուն էի գալիս, ճանապարհին արդեն անձրև էր սկսել, եւ մի մարդ վերցրեցի, ասեցի, ես ինչի ես ոտքով, ասեց, մեքենաս տվել եմ վարպետին, հեռախոսից զարյադկեն է նստեց, չկարեցա տաքսի կանչեմ, ասի նստի, Աստծու ուղարկ, աս տաքսին ավելի շուտ է հասնում։ Եւ ասեց, դե որ այդքանը ասեցիր, մի բան էլ ես ասեմ։ Աշխարհիկ մարդը ասեց, նոր գալուց, ասում, անձրևի տակ մի մարդ կար։ Մեքենայով քաշեցինք, բերեցինք վարպետի մոտ, իմ մեքենան էլ թողեցի վարպետի մոտ, հեռախոսի զարյադկեն էլ նստեց եւ աղոթք արեցի։ Ասեցի, Տեր Աստված, ես այն մարդուն լավություն արեցի, անձրևի տակ չթրջվեց։ Էս էր քու պատասխանն ինձ, ես մի պիտի թրջվեմ, ասում, այդ մտքից դու կանգնեցիր կողքս։ Ասիր, Աստծո ուղարկած տաքսին ավելի շուտ է գալի։ Այո, Աստված այդ վկայությունը իրա համար չէր, այդ ինձ համար էր։ Այո, մեր վայրկյանները, մեր րոպեները Աստծո առաջ հաշված են։ Ով գիտի այդ մարդու միտքը, ասեց, իրոք որ Աստված կա։ Ասեցի, Տեր Աստված, էս էր պատասխանը, ես այն մարդուն այն անձրևի տակ հասա, հիմա ես պիտի թրջվեմ այս անձրևի տակ։ Այո, Աստծո ուղարկածը, Աստծո վայրկյաններն ավելի գերագույն ու հաշված են։ Տիրոջ վկայություններն են ճշգրիտ։